Հովհաննես Քաջազնունի, ծննդավայրը, Ջավախք, պաշտոնը, Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետ, պատգամը, հոգիով սնանկներն են, որ կարող են լքել անկախության գաղափարը։ Հովհաննես Քաջազնունի, հայոց պատմության երևելի դեմքերից մեկը, ով 20-րդ դարասկզբին իր գաղափարական ընկերների հետ Հայաստանի հասարակական քաղաքական կյանքում սկիզբ դրեց մի նոր շրջանի։ Նրան էր վիճակված դառնալ Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը։ Նա ծնվել էր ախալքարակի բարեկեցիկ կյանքով ապրող ընտանիքներից մեկում։ Հայրը քահանա էր։ Քաջազնունին նախնական կրթությունը ծննդավայրում ստանալուց հետո այն շարունակեց Թիֆլիսում, ուր ընդհամակցեց 80-ական թվականներին սկիզբ առած ազգային շարժմանը։ Այստեղ նա ծանոթացավ հայ հեղափոխական դաշնակցության հիմնադիրներ Սիմոն Զավարյանի և Քրիստափոր Միքայելյանի հետ։ Այնուհետև ուսումը շարունակեց Պետերբուրգում և ավարտելով ճարտարապետական վարժարանը ստացավ բարձրագույն մասնագիտական կրթություն։ Չնայած երիտասարդ Հովհաննեսին խոր չէ ռուսերենը և ռուսական միջավայրը, սակայն իր նշանածին Սաթենիկ Միրիմանյանին գրում է. «Մի բան ինձ շատ անախորժ է, քո ռուսերեն նամակները. Լսիր, այս բանի մեջ մի մազի զիջում անգամ չեմ անիլ. Մեր լեզուն պետք է հայերեն լինի. Այս բանի վրա ուշադրություն դարձուր և ապացուցվածը, որ ինձ ճիշտ կսիրես»։ Հովհաննես Քաջազնունին որպես գործչի առաջին իր ունակությունները դրսևորեց 1905-6 թվականների հայ-թաթարական ջարդերի ժամանակ, և այն գործիչների թվում էր նա, որը որ շատ ավելի բուրըն հեղափոխական գործունեությանը դեմ էր և գտնում է, որ շատ ավելի խաղաղ, ավելի ծանրակշիր գործունեություն պետք է ծավալել և ինչ-որ իմաստով հեղափոխականությանը դեմ էր։ Եվ պատահական չէ, որ առաջին անգամ Քաջազնունի մասին խոսեցին 1906 թվականին, երբ որ խնդիր ծագեց հայ-թաթարական ջարդերը վերջտալու, և Հովհաննես Թումանյանի հետ մեկտեղ Քաջազնունին այն ազնվորություններից մեկն էր, որը հաշտեցման հանձնաժողովի թվում շրջում էր հայկական և ադրբեջանական թուրքական գյուղերում և կարողացավ 1906 թվականի երկրորդ կեսին հասնել հայերի և թուրքերի միջև խաղաղության կնքմանը։ Ամենևին էլ պատահական չէ, որ ընկերը Սիմոն Վրացյանը հետևյալ կերպ է բնութագրում Քաջազնունուն. Որքան կուր էր Քաջազնունու տրամաբանությունը, հաճախ նրա մեջ ավելի տիրական էր զգացումը։ Բնությունը նրան օժտել էր փիլիսոփայի և բանաստեղծի խառնվածքով։ Վարժարան ավարտելուց հետո Հովհաննես Քաջազնունին հաստատվեց Բաքվում, ուր նվիրվեց իր մասնագիտությանը։ Քաջազնունին շուտով ճանաչվում է որպես լավագույն ճարտարապետ և արժանանում բարձր պաշտոնի։ Սակայն ազգային գաղափարներով տոգորված երիտասարդին չէր բավարարում միայն իր անձնական գործը։ Նա կարճ ժամանակ հետո ճանաչվեց նաև հասարակական քաղաքական կյանքում։ Քաջազնունու նախաձեռնությամբ կառուցվում է Բաքվի հայկական եկեղեցին։ Ազգային գործիչն իր մտածումներն ու քաղաքական տեսակետները հասարակությանը փոխանցում էր, թղթակցելով հայկական և ռուսական մամուլին։ «Ես գիտեմ, որ հայ եմ, և որ բազմաթիվ կապերով կապված եմ մյուս հայ մարդկանց հետ. Գիտեմ, որ իմ անհատական բախտը, նույնիսկ անկախ կամ հակառակ իմ կամքի ու ցանկություններին, կապված են շատ խոշոր չափերով հայ ազգ կոչված հավաքականության բախտի հետ. Գիտեմ, որ ժառանգել եմ ազգից հոգևոր արժեքներ, իմ ներկա կարողության խոշոր մասը, և որ այդ արժեքները պահպանելու, զարգացնելու, աճեցնելու, նրանից լիովին օգտվելու համար ես կարիք ունեմ ազգի գոյությանն ու օգնությանը. Գիտեմ ապա, որ ազգն էլ իր հերթին իր գոյությունը պահպանելու ու ինձ օգտակար լինելու համար կարիք ունի իմ կարողության, իմ աշխատանքին և իմ զոհաբերություններին. Գիտեմ հետևապես, որ պարտականություններ ունեմ կատարելու հանդեպ ազգին, պարտականություններ, որ վերջին հաշվին ինձ համար իմ շահերը պաշտպանելու համար պիտի կատարեմ»։ Հովհաննես Քաջազնունին հայտնվեց հեղափոխական բովում, դարձավ հայտնի դաշնակցական գործիչ, և պատահական չէ, որ 100-ից ավելի այն դաշնակցականների թվում դաշնակցական գործը, որը սկսվեց 1908-9 թվականներին և մի քանի տարի տևեց, հայտնվեց այն ցանկում, որոնք պետք է դատապարտվեին ռուսական իշխանությունների կողմից, և այդ էր պատճառը, որ նա կարողացավ հեռանալ արտասահման, հանցավ Արևմտյան Հայաստան, եղավ մինչ այդ Կոնստանտինոպոլսում, այնտեղի դաշնակցական գործիչների հետ մեկտեղ զգալի աշխատանք տարավ հենց հեղափոխության շրջանում երիտթուրքական, ապա տեղափոխվեց Վասպուրական։ Վան Վասպուրականի դաշնակցական ազգային ազդագրական շարժման
կարևոր խոշոր դեմքերից մեկը դարձավ նա մինչև 1914 թվականը եւ այն գործիչների թվում էր, որը գտնում էր, որ երիտթուրքական հեղաշրջումից հետո չպետք է հանգստանալ եւ հանդարտորեն առանց աղմուկի, առանց ցուցամոլության ժողովրդին նախապատրաստել համաժողովրդական ապստամբության եւ զերծ մնալ ավանտյուրիստական, այսպես ցուցադրական, ցուցամոլական քայլերից։ Քաջազունին դեռևս ուսանող էր, երբ ծնվեց նրանց առաջնեկը, Անահիտ Քաջազնունին։ Զավակի ծնունդը սիրահար զույգի համար իսկական տոն էր։ 1891 թվականին Պետերբուրգից երիտասարդ Հովանեսը հետևյալ նամակն է գրում կնոջը. «Խնդրում եմ հանել եւ ինձ ուղարկել աչիկիս լուսանկարը։ Համարյա գիշեր չի անցնում, որ թե քեզ եւ թե նրան չտեսնեմ երազում»։ Մինչև անգամ պարկելիս մի տեսակ ուրախություն է մսկում, հավատացած լինելով, որ գոնե քնի մեջ ձեզ հետ կլինեմ։ Եվ եթե լինում են գիշերներ, որ դուք չեք գալիս, առավոտյան շատ տխուր եմ զարթնում։ Հիշում ես, Սաթեն ջան, որ ես երազներ տեսնելու ամենևին սովորություն չունեի, իսկ այժմ հակառակն է։ Համբուրում եմ քեզ, սիրելիս, իմ միակ եւ հավերժական սերս, իմ թանկագին կինս, համբուրում եմ 1000 անգամ»։ Հովանես Քաջազնունին եւ Հայաստանի ազգային խորհրդի անդամները Թիֆլիսից Երևան եկան Բեռնատար գնացքով։ Նրանք պատրաստ էին ամեն տեսակի զրկանքների ենթարկվելու հանուն ժողովրդի բարօրության, հանուն անկախ Հայաստանի բարգավաճման։ Պատահական չէ, որ հետագայում նույնպես նրանք երբեք սեփական բարօրությունը չգերագնահատեցին հայրենիքի ժողովրդի շահից։ Բավական է նշել միայն այն հանգամանքը, որ հանրապետության վարչապետը Հովանես Քաջազնունին ընդամենը 1 կիսամաշ վերարկու ուներ, իսկ նրա ընտանիքում էլ շաքարով թե ամիսներ շարունակ հնարավորություն չէր լինում խմելու։ Երկրի ու ժողովրդի առաջ ստանձնած պարտավորությունները շատ էին ու առաջնային, իսկ ընտանիքն ու անձնականը երկրորդական։ Այս էր Քաջազնունու ու նրա կառավարության յուրաքանչյուր անդամի կողմից ընտրված ուղին։ Քաջազնունին այն անձնավորություններից էր, որը բավականին մեծ համախոհներ ուներ։ Նրա բնավորության գծերը այնպիսին էին, որ պատահական չէր, որ Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը մայիսի 28-ից հետո, Հայաստանի փաստորեն անկախության հռչակումից հետո, նրան առաջարկեց վարչապետի պաշտոնում, այսինքն Քաջազնունին այն անձերից էր, որոնց նաև ընդունում էին մյուս կուսակցությունների ղեկավարները, մյուս քաղաքական գործիչները։ Նա իսկապես այն մարդն էր, որ այն առաջին շրջանում, երբ որ Հայաստանը բոլոր կողմերից շրջապատված էր, գծկված շուրջ 12000 քառակուսի կիլոմետրի վրա, Քաջազնուն ունում ամարտի երևի անհրաժեշտություն էր։ Ընտանիքը Քաջազնունու համար սրբություն էր։ Կնոջ ու զավակների նկատմամբ տածած սերն անսահման մեծ։ Սակայն հարգեղած դեպքում Քաջազնունին պատրաստ էր անգամ իր սիրելի զավակների կյանքը զոհաբերել հանուն հայրենիքի։ Քաջազնունու մեծ որդին Արամը դեռ 18 տարեկան է չլրացած 1914 թվականին կամավոր մեկնեց ռազմաճակատ։ Այդ օրերի հետ կապված մի սրտարուճ պատմություն կա, որը լավագույնս է բնորոշում ինչպես Քաջազնունուն, այնպես էլ նրա զավակին։ Որդու խնդրանքով Քաջազնունին կամավորական բյուրո է գնում եւ իր ծանոթ պաշտոնյաներին խնդրում միջամտել, որպեսի տղային դեռ 18 տարեկան է չլրացած ուղարկեն ռազմաճակատ։ Հովանես Քաջազնունու հուշերուն կարդում ենք. «Ես գնացի Արամի հետ ճանապարհելու. Կայարանը սովորականից ավելի աղմկալի էր. Արամը դրեց պայուսակը, ինձ մնաց բարով ասելու. Ծտեսություն հայրիկ, ծտեսություն սիրելիս»։ Ուպին սեղմեցինք իրար ձեռք։ Մոտս կանգնած էր համբարձում Տերտերյանը. «Տնաշեն, գոնե համբուրվեցեք»։ «Չէ ասի, դեռ ժամանակը չէ. Կհամբուրեմ, երբ հաղթությամ վերադառնա պատերազմից»։ Եվ համբուրեցի։ Իրավունք ու երջանկություն ունեցա համբուրելու իմ զինվորին, որ արդեն 2 անգամ վիրավորված էր պատերազմի դաշտում, բայց ինչ չէր վիճակված վերջին համբույրը տալու, շատ հեռու էի Երևանից, հեռու Ամերիկայում, երբ Արամի անշունչ մարմինը արյան մի փոքրիկ բից ճակատին զինվորական պատիվներով հանձնել էին հողին։ Քաջազնունին արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետն էր եւ չնդիմացավ նույնիսկ քաջալերեց ոչ միայն Արամի, այլև մյուս 2 անչափահաս որդիների ռազմաճակատ գնալու ցանկությունը։ 1918 թվականին Հովանես եւ Սաթենիկ Քաջազնունիները 4 ամիս շարունակ տեղեկություն չունեին ռազմաճակատում գտնվող իրենց մյուս որդու Աշոտի մասին։ Քաջազնունին կնոջը գրում է. «Մի բան միայն գիտեմ հաստատապես եւ ուզում եմ, որ դու եւս գիտենաս, որովհետեւ դրա մեջ մեծ մխիթարություն կա. Եթե Աշոտը սպանված է, ուրեմն սպանված է Ղարաքիլիսայում, պատերազմի դաշտում, կրվի ժամանակ, իր զինվորական, քաղաքացիական ու հայրենասիրական բարձր պարտ կկատարելիս, սպանված է հերոսաբար, զենքը ձեռքին, մի այնպիսի բարավոր կրվի մեջ, որի մասին իրենք, տաջիկները, խոսում են յացմունքով ու պատկարանքով. Մեր փոքրաթիվ զորքերը 4 օր անընդհատ կրվել են առուզների պես
իրենցից շատ կերազանց ուժերի դեմ եւ նահանջել է միայն վերջին փամփուշտը այրելուց հետո։ Ողջ է դուրս եկել Աշոտը այդ կրվից, թե սպանվել է, երկու դեպքում էլ նա վաստակել է հայրենիքի սերը, հարգանքն ու երախտագիտությունը։ Նա կրվել է մինչև վերջ եւ գուցե իր մատաղ կյանքի գնով բարձր է պահել զինվորական պատիվը։ Էլ չեմ կարող գրել։ Հովանես եւ Սաթենի քաջազնունիները կարճ ժամանակ անց պետք է սկային իրենց մյուս որդու Աշոտի մահը, ով հերոսի մահով ընկել էր Խարակիլիսայի կռիվներում։ Սիմոն Վրացյանի հուշերում մի սրտարուժ պատմություն ենք կարդում, կապված Հովանես քաջազնունու հետ։ 1919 թվականի հունվարի 5-ին Խթումի երեկոն էր։ Քաջազնունին լուր ուղարկեց ինձ, որ ընկերանամ իրեն Երթալու գիմնազիայի շենքը, ուր ծնունդի ճաշ պիտի տրվեր որբերին։ Գնացինք։ Գիմնազիայի ընթարցակ դահլիճը վերածված էր ճաշարանի։ Շարք-շարք դասավորված էին առանց սփռոցների հասարակ սեղաններ, որոնց վրա շարված էին կապույտ չինկո բաժակներ եւ ուտելիքներ։ Սրահը դեռ պարապ էր։ Մեզ առաջնորդեցին վեր պատվո սեղանը, որպեսզի այնտեղից դիտենք որբերի մուտքը։ Քաջազնունին եւ ես էինք։ Հետո մեզ միացավ բժիշկ Տեր Թովմասյանը։ Սկսվեց որբերի մուտքը։ Ամենքը միևնույն տեսքը ունեին՝ բոլորը նիհար, ոսկրի վրա կաշի, լուցկիի նման բարակ վիզ ու մեծ գլուխ, ներս ընկած խոշոր աչքերով, մանկությունից զուրկ երեխաներ։ Փորձեցին խմբով հայր մեր երգել, բան դուրս չեկավ։ Խթումի ճաշկերույթ չէր, տարապանք էր սարսափելի։ Քաջազնունին մեկ կտոր հաց չդրեց բերանը, լուր դիտում էր տղաներին։ Եվ երբ սեղանների վրայի ուտելիքը վերջացավ, մեծ որբերից մեկը գրավոր մի ուղերձ կարդաց, որով իր ընկերների կողմից շնորհակալություն էր հայտնում ճաշկերույթը սարքողներին եւ հատկապես Հայաստանի սիրելի վարչապետին, որ իր ներկայությամբ պատվել էր որբերի սեղանը։ Քաջազնունին ոտքի ելավ պատասխանելու համար եւ ներքին ուզումից երկար չկարողացավ խոսք արտասանել։ «Սիրելի երեխաներ», շշնջաց նա, վերջապես թույլ ձայնով ու հանկարծ փղծկած ջղային ցնցումներով։ Սկսեց հեկեկալ եւ գետին պիտի ընկներ, եթե բժիշկ Տեր Թովմասյանը եւ ես չբռնեինք եւ տեղը չնստեցնեինք։ Գլուխը երկու ձեռքերի մեջ առած լալիս էր անզուսպ, լալիս էին եւ որբերը իրենց ուսուցիչ ուսուցչուհիների հետ միասին։ Սկավոր խթում եղավ մեզ համար։ 1919 թվականի ամռանը Քաջազնունին հատուկ առաքելությամբ Հայաստանի խորհրդի կողմից ուղարկվեց Հյուսիսային Ամերիկա, որտեղից Հայաստան վերադարձավ 1920 թվականի սեպտեմբերին եւ ստանձնեց խորհրդարանի փոխնախագահի պաշտոնը։ Հովանես Քաջազնունու համար անչափ թանկ էր հայրենիքի անկախությունը։ Մեր անկախությունը դրված է այն տեսակ հիմքերի վրա, որ ոչ ոք չի կարող նրան քանդել։ Հայ ժողովուրդն իր խոսքը արտասանել է։ Մայիսի 28-ը մեր պատմության ամենամեծ տոնն է։ Հերուչ է այն օրը, երբ մայիսի 28-ը կտոնվի իբրև համազգային անհերքելի ամենամեծ տոն, և ամեն հայ երկյուղացորեն կխոնարհվի այդ տոնի առջև։ Պատկերացրեք այս դժվարին պայմաններում, երբ կնքվել էր Բաթումի պայմանագիրը, որի տակ ստրված է նաև Հովանես Քաջազնունու ստորագրություն, այդ ծանրագույն պայմաններում նա ուներ քաղաքական համարձակություն, որպիսի խորհրդարանում ներկա Թուրքիայի, Գերմանիայի ներկայացուցիչների մոտ հայտարարեր բարձր ամբիոնից խորհրդարանի, որ կգան պայծառ ժամանակներ եւ այդ սահմաններ ասվածը շարժական են եւ մեր պատմական իղձերը կդառնան իրականություն։ Շատերը, երբ որ մեղադրում են Քաջազնունուն, մասնավորապես Խատիսյանին, կապված Բաթումի պայմանագրի իրողության հետ, անկասկած այստեղ պատմական ճշմարտության առաջ մեղանչում են, այն իմաստով, որ նրանք այլ ընտրանք չունեին, նրանք պիտի ստորագրեին, որպեսզի կյանքի կոչվեր անկախ երիտասարդ Հայաստանը։ Հովանես Քաջազնունու կրտսեր դուստրը, Մարգարիտը, ցանկություն ուներ բարձրագույն կրթությունն արտասահմանում ստանալու եւ խնդրում է, որպեսի հայրը այդ հարցում օժանդակի։ Պատասխաննամակը չի ուշանում։ Մարգուշ ջան, ին վրա ծանրացած է մի ամբողջ ժողովրդի հոգս։ Ես չեմ կարող ու նույնիսկ ամաչում եմ կենտրոնացնել ուշադրությունս սեփական ընտանիքի հոգսերի վրա։ Ինչ պատասխան պիտի տայի իմ խղճին, եթե վերադառնալով Ամերիկայից ստիպած լինեի ասել, թե հայկական դատը բիժել է, բայց ես ապահովել եմ իմ որդիքերանց կրթությունը։ Նա իսկապես բավականին չափավոր հայացքների տեր մարդ էր։ Իմիջայլոց ասեմ, այդ մասին ոչ միայն, դա միայն իմ կարծիքի չէ։ Օրինակ այդ մասին կա գեներալ Թոմսոնի կարծիքը, երևի դիտեք, դա անգլիացի գեներալ էր, անդրկովկասում գտնվող բրիտանական զորքերի հրամանատարը, երբ որ նա հանդիպել էր Երևանում նրա հետ, հանդիպումից հետո ասել էր, թե ես հաճելիոն զարմացած եմ նրա չափավոր հայացքներից։ Հայ-վրացական պատերազմում Հայաստանի Հանրապետության վճռականությունը անկասկած առաջին հերթին կապվում է նրա
առաջին վարչապետ Հովհաննես Քաջազդունու գործունեության հետ։ Պատերազմն ավարտվեց փաստական հաղթանակով, սակայն անգլացիների միջամտությամբ մեզ համար բավական ծանր պայմաններ պարտադրվեցին։ Լոռու չեզոք գոտին ստեղծվեց, Ջավախքը ժամանակավորապես մնաց Վրաստանի իսկողության ներքո, բայց երկրին սպառնում էր սովը։ Ահա այստեղ էր, որ երևաց պետական գործչի, այդ նոր նորաստեղծ հանրապետության դեռ անփորձ պետական գործչի հոգու ներքին խռովքը, երբ որ նա տեսավ, որ իր ստեղծած նորելուկ հանրապետությունը սովի ճիրաններում է հայտնվում, և ինքը դեռ 18 թվականի վերջին խորհրդարանի առջև հարց բարձրացրեց հրաժարականի վերաբերյալ, որը հետագայում ընդունվեց միայն, խնդիրը հետևյալն էր, որ ինքը ունենալով վարչապետի լիազորություններ, մեկնի Միացյալ Նահանգներ և հատկապես հացահատիկի հավաք կատարվի, դրամահավաք և այդ հանգանակությունը հասցվի Հայաստան, որտև իսկապես Հայաստանը հայտնվել էր սովի ճիրաններում։ Խորհրդայնացումից հետո Քաջազդունին մնաց Հայաստանում և ճաշակեց բոլշևիզմի ճակերտավոր ասած բոլոր հրապույրները։ 1920 թվականի փետրվարի 9-ի գիշերը Շանթի, Աղբալյանի և ուրիշ հարյուրավոր գործիչների հետ բանտարկվեց։ Չեկայում անցկացրած 8 օրերի մասին նա գրում է իր հուշերում. «Հասկանում էի, որ մեզ սպանելու են. Ուրիշ ոչ մի բանական բացադրություն չէի կարող տալ գիշերվա այս ժամին մեզ այստեղ բերելու. Հասկանում էի, բայց չէի հավատում. Դադարք բան է. Ահա այն երեք բառը, որ ամենից լավ կարող էին արդայդել իմ ներքին ապրումները այդ բացարիք ժամերում. Որն է դատարկ բան և ինչու է դատարկ, այդ չէի կարողանում բացատրելի, հենց այնպես դատարկ է։ Թերևս կյանքն ու մահը, որ դատարկ բաներ են։ Միտքս արթուն էր, թմրության հետքեր անգամ չկային, բայց կենտրոնանում էր այնպիսի արարգաների վրա, որ կարծես ամենից քիչ պիտի զբաղեցնեին ինձ իմ ներկադրության մեջ։ Հովհաննես Քաջազդունու որպես ծանրակշիռ, որպես շատ ավելի հերատես քաղաքական գործչի մասին թե այն ժամանակ և թե այսօր կարծիքները գրեթե նույնանում են, և այդ իմաստով կարելի ասել, որ Քաջազդունին որպես պատմական անձ բռնել է բոլոր փորձությունները պատմության մեջ և կարելի է համարել նրան մեր ազգային պետական լավագույն գործիչներից մեկը։ Հովհաննես Քաջազդունին այն բացառիկ քաղաքական գործիչներից էր, ում նկատմամբ և ժողովուրդը, և տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, այդ թվում նաև կոմունիստները, առանձնահատուկ հարգանքով էին վերաբերվում։ Այդ մասին վկայում է նաև Քաջազդունու հետևյալ մի քանի նախադասությունը։ «Անձնապես իմ դեմ բոլշևիկները հասիվ թե ունենային ատելության կամ բրեշխնդրության զգացմունք. Արի թե ունեցել լսելու, որ ղեկավարները նույնիսկ մի փոքր հարգանք ունեն իմ հանդեպ, չնայած դաշնակ է. Ինձ այստեղ բերելու պատճառը կարող էր լինել նախ իմ հակահեղափոխականությունը, հետո պաշտոնական հանգամանքս, սկզբում վարչապետ, վերջը պարլամենտի փոխնախագահ»։ 1920 թվականի օգոստոսին, երբ արդեն ստորագրվել էր Սևրի հաշտության պայմանագիրը, Հովհաննես Քաջազդունին Փարիզից հետևյալ նամակն է ուղարկում հարազատներին. «Սիրելիք, իմ նպատակն է օր առաջ հասնել Երևան, հաշիվ տալ կառավարությանը իմ երկարատև ճանապարհության մասին և ապա մտնել բանակ իբրև կամավոր զինվոր. ամենամեծ բաղձանքս է անձամբ ու ֆիզիկապես մասնակից լինել կռիվներին, մեր հերոս զինվորների կողքին կանգնած, նրանց հետ միասին պաշտպանել հայրենիքի անկախությունը և եթե բախտը ունեցա, մեռնել պատերազմի դաշտում, և դա ամենալավ մահն է, որ դու կարող էիք ցանկանալ ձեր հայրիկի համար»։ Կռիվների հենց առաջին օրը Քաջազդունին ցանկություն հայտնեց ճակատ մեկնելու։ Ամենքը գնում են, ինքը ինչու պիտի հանգիստ նստեր թիկունքում։ Այսպես էր բացատրում իր քայլը Հովհաննես Քաջազդունին. «Մազերի սպիտակությունը թող չխաբեց ես, ես դեռ 52 տարեկան եմ», ասում էր նա, երբ աշխատում էին տար համոզել նրան։ Մի օր էլ զինվորական պայուսակը մեջքին մեկնեց համարլու ռազմաճակատ։ Նրա մարտական այս որոշումը զուգատիպեց բոլշևիկների նոր հարձակմանը։ Փետրվարի 18-ի հաշրջումից հետո Քաջազդունին մասնակցեց հայրենիքի փրկության կոմիտեի բոլոր աշխատանքներին։ Իսկ երբ բոլշևիկները հիմնավորապես բռնագրավեցին Հայաստանը, նա մասնակցեց բյուրոց նահանջին Դարալեգյազի և Զանգեզուրի վրայով դեպի Պարսկաստան։ Պարսկաստանից միջագետքի Հնդկաստանի Եգիպտոսի վրայով անցավ Պոլիս, վերջում որպես քաղաքական տարագիր հաստատվեց Ռումինիայում։ Այստեղից կրտսեր աղջկան գրած նամակում Քաջազդունին հետևյալ խորհուրդներն է տալիս. «Մարգուշ ջան, ամեն մարդ պիտի ունենա իր հոգում մի աստված ու մի պաշտամունք. Ով չունի այդ, վերջին աղքատն է. Նյութական ոչ մի բարորություն չի կարող փոխարինել կամ լրացնել սրբության բացակայությունը. Պետք չեն ամրոցներ. Դու մի փոքրիկ տաճար կառուցիր քո սրտի մեջ
եւ դրանով իսկ շատ հարուստ կլինես։ 1923 թվականի հոկտեմբերի 31-ին Ռումինիայից ընկերներին ուղված նամակում Հովհանես Քաջազնունին գրում է. Գալով անձնապես ինձ, ես դրամական օգնություն եմ ստացել Ամերիկայից եւ մի երկու բարեկամներից Եվրոպայում։ Այս տարվա սկզբից ունեցել եմ մի փոքրիկ պաշտոն, ավելի ճիշտ մի սինեկուրա, որ հնարավորություն է տվել ինձ ապրելու։ Այդ սինեկուրան վերանալու վրա է արդեն, եւ չգիտեմ, թե երկու ամսից հետո ինչով պիտի վճարեմ սենյակիս վարձն ու ճաշի արժեքը։ Իմ հաջողության պայմանները եղել են անձնական կապերն ու մի քիչ էլ քրական շնորհ։ Ու հետո դառնալով ընկերներից մեկի Եվրոպա անցնելու ցանկությանը, աշխատանք որոնելու համար գրում է. Մի խորհուրդ էլ ունեմ քեզ տալու, փոխարնակ Եվրոպա գալու։ Դու գնա Հայաստան։ Չեմ կարծում, թե բոլշևիկները առանձին պատճառ ունենան քեզ հալածելու։ Իսկ եթե բանդ են դնելու, Ռուսաստան են աքսորելու կամ գնդակ արելու, դե վերջապես մի վերջ պիտի լինի։ Ինձ համար գոնե ես այդպես եմ որոշել։ Գարնանը, եթե ֆիզիկական հնարավորություն եղավ, անպատճառ կերթամ Հայաստան։ 1921-ից 23 թվականին նա ապրում էր Բուխարեստում, այստեղ նա մի աշխատություն տպագրեց, որը կոչվում է «Դաշնակցությունը անելիք այլևս չունի»։ 1924 թվականին Հովհանես Քաջազնունին գրավոր դիմում ուղարկեց խորհրդային իշխանություններին, ցանկանալով վերադառնալ Հայաստան։ Ընկերոջը Սիմոն Վրացյանին գրած նամակում Քաջազնունին կուսակցության շարքերից հեռանալու իր որոշումը հետևյալ կերպ է բացատրում. «Թեթև սրտով չէ, որ բաժանվում եմ ձեզանից, որքան էլ իմ կապը կուսակցության հետ մեխանայական լինի, քո խոսքերն են, բայց սխալ խոսքեր»։ Մեխանայական չի եղել իմ կապը։ Ես այն հասակին եմ արդեն, որ նոր կապեր ստեղծել չեմ կարող այլևս։ Մնալու եմ մենակ, դառն է սա։ Մանավանդ դառն է մտածել, թե ինչպես դու ես գրում, ինձ էլ կդասեն ուրիշ հերացողների, նեղ օրերին լքողների շարքին։ Ինչ կարող եմ անել, կուրծ կսծեցեմ ու երկինքը վկա կանչեմ, որ ես լքող չեմ։ Այդ չեմ անի, իհարկե։ Մի հույս ունեմ միայն, գուցե սա էլ միամտություն է, ինչ գիտենամ, որ ինձ մոտիկի ճանաչողները ու մի քիչ խիղճ ու ամոտ ունեցողները երկու անգամ կմտածեն ու ապա միայն դադավճիր կհանեն։ Իհարկե Քաջազնունին չէր կարող դավաճան լինել, չէր կարող համագործակցել իշխանությունների հետ, նա վերադառնալուց հետո ակտիվ որևէ քաղաքական գործնեություն չի ծավալել, ցույց զբաղվել է գիտական եւ դասախոսական աշխատանքով։ Հովհանես Քաջազնունին այն կարծիքին էր, որ Հայաստանը պետք է դաշնակցեր խորհրդային Ռուսաստանի հետ, քանի որ տվյալ ժամանակահատվածում այդ էր միակ ելքը։ Ընկերներին գրած նամակում Քաջազնունին մանրամասնորեն հիմնավորում է իր կողմից հնչած յուրաքանչյուր միտքը։ Հայ բոլշևիկներն են, որ պիտի կապեն Հայաստանը Ռուսաստանի հետ, իսկ դա նշանակում է, որ դաշնակցությունը Հայաստանում անելիք չունի, բայց գործը կենթանի է։ Ահա թե ինչ մտքով է մեր կուսակցությունը վերջացրել իր միսիան։ Ծիծաղելի է թվում ձեզ իմ այն խոսքը, թե հայ բոլշևիկները մեր ժառանգներն են։ Անշուշտ, իրենք բոլշևիկներն էլ ավելի կծիծաղեն, եթե լսեն նույն խոսքը։ Ինձ էլ, չեմ ասում, ծիծաղեցնում է, այլ զարմացնում է ձեր երկուսի անհասկացողությունը, որովհետև մի պարզ ճշմարտություն է իմ ասածը, դաշնակցությունը վարել է հայ քաղաքական դատը ու բերել է քաղաքականապես ազատագրվող հայ ժողովուրդը, հասցրել է մինչև մի որոշ կետ, այստեղ իրեն փոխարինելու է մինչև հետևյալ էտապը հայ բոլշևիկը։ Այս է պատմության ընթացքը։ Անկախ չէ Հայաստանը, բայց մի մեծ քայլ է արել դեպի անկախություն, եւ հետևյալ քայլը առնելու համար պետք է ամրացնի արդեն նվաճված դիրքերը։ Այդ ամրացումը կատարվում է բոլշևիկյան դրոշակի տակ։ Ահա թե ինչու բոլշևիկները մեր ժառանգներն են։ Սկզբնական շրջանում Քաջազնունու կուսակցական ընկերները նրա այս քայլը համարեցին որպես կուսակցության հանդեպ նրա դիրքորոշման փոփոխություն, խորհրդային իշխանությունների կողմից ռեհաբիլիտացվելու եւ ընտանիքի հետ վերամիավորվելու նպատակով։ Սակայն այստեղ է, որ մեկ անգամ եւս պետք է հիշենք, որ նա վերապահում ուներ ոչ թե կուսակցության, այլ որոշ ղեկավար անդամների նկատմամբ։ Նամակ դստերը Մարգարիտ Քաջազնունու։ Խորապես զգում եմ ու խորապես ամաչում այն կյանքից, որ վարում եմ այստեղ։ Ապա մի օրգանական տենչ ունեմ, մի կերպ օգտակար դինելու Հայաստանին, թեկուզ Երևանի փողոցները քարելով կամ արկղերը մաքրելով, եթե բոլշևիկները խելք ունենան, իմ առջև լայն բաց կանեն Հայաստանի դռները,
որովհետև ամենալոյալ քաղաքացին կլինեմ ես։ Համենայն դեպս, ապրում եմ այն հույսով, թե ոչ այսօր, վաղը պիտի կարողանամ վերադառնալ հայրենիք։ Եթե այդ հույսը չունենամ, ճշմարի դեմ ասում, կմեռնեմ ծավակս, անասելիորեն կարոտել եմ ձեզ և հայրենիքիս։ Հովհանես Քաջազնունին հայրենիքում, Հայաստանում անասելի հարացանքների ենթարկվեց եւ այդ ամենայն երկրում, որի նվիրյալ պաշտպանն ու ղեկավարներ եղել։ Հանուն, որի բարգավաճման իր գաղափարական ընկերների հետ ջանք ու երանդ չեր խնայել։ Ժամանակակիցները հիշում են մի դեպք, որը տեղի է ունեցել Շինարարական ինստիտուտում, որտեղ Հայաստան վերադառնալուց հետո դասավանդում էր Քաջազնունին։ Կուսակցական ժողովներից մեկի ժամանակ կոմունիստները Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարների հասցեին ամենատարբեր մեղադրանքներն են հնչեցնում։ Նույն ժողովում ներկա է լինում նաև Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը, ում համար տվյալ պահին սիրտն ու հոգին մաշող առավել դառն ու դաժան ոչինչ չի եղել, քան բոլշևիկների կողմից հնչող հերյուրանքների տարափը լսելը։ Քաջազնունին լավ ճանաչողները պատմում են, որ նրա վերջին տարիների կյանքը Հայաստանում եղել է լուր պայքար Ստալինյան վարչակարգի դեմ։ Բոլշևիկյան բռնակալությունը չհանդուրժեց Հովհանես Քաջազնունու լրությունը։ 1937 թվականին Ստալինյան բռնությունների այդ շրջանում Քաջազնունին ձերբակալվեց, հալածանքների ենթարկվեց, բռնությունների ենթարկվեց եւ 1938 թվականին նա մահացավ, կամ էլ նրան գնդակահարեցին։ Հովհանես Քաջազնունու աքսորի մասին տարածված է հետևյալ պատմությունը։ 1938 թվական, մայիսի 28, Քաջազնունին գործի չի գնում։ Հեռանում է քաղաքից եւ ամբողջ օրը անց է կացնում Զանգվի ափին, մի խուլ անկյունում, մենակ խորասուզված անցյալի հիշողությունների մեջ։ Հաջորդ օրը, երբ երևում է պաշտոնատեղում, բաժնի վարիչը հարցնում է նախորդ օրվա բացակայության պատճառը։ Քաջազնունին առանց մի բան թաքցնելու պատմում է իրողությունը։ Ինքը իր մեջ տոնել է դարեդարձը Հայաստանի անկախ հանրապետության, որի Անդրանիկ վարչապետը լինելու պատիվն իրեն էր վիճակվել։ Մի քանի օր անց Քաջազնունին ձերբակալվում եւ բանտարկվում է։ Հայտնի է նաեւ, որ Հովհանես Քաջազնունին բանտում իրեն պահել է քաջասիրտ եւ գաղափարական մարդուն վայել ազնվականությամբ։ Հակառակ գրած ցաներ զրկանքներին միշտ մնացել է լավատես Հայաստանի եւ հայ ժողովրդի ապագայի հանդեպ եւ օրինակ է ծառայել վատվողների ու անկճվածների համար։ Իմ համոզմունքովս ազգությունից դուրս մարդկություն չկա։ Ամենայն մարդ ամենից առաջ ազգը պիտի պատկանի։ Ազգ չունեցող մարդը, ինչպես եւ կրոնջ ունեցողը, այլևս մարդ չէ։ Հայերիս ավելի, քան որևիցե ուրիշ ազգության, հարկավոր է մտածել մեր ինքնությունը պաշտպանելու համար, որովհետև այդ ինքնությունը մեծ վտանգներ կսպառնան։ 1938 թվականին Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը Հովհանես Քաջազնունին վախճանվեց բանտում, այդպես էլ չտեսնելով իր զավակների երջանկությունը։ Իսկ հավատարիմ հայուհին եւ սիրով լի ընտանիքի մայրը Սաթենիկ Քաջազնունին հողին հանձնեց իր 4 որդիներին, 2 դուստրերն էլ անժառանգ մնացին երկրի վրա։ Հայաստանի առաջին հանրապետության քաջ ու նվիրյալ վարչապետը Հովհանես Քաջազնունին կյանքին հրաժեշտ տվեց, հոգու խորքում հավատալով, որ Հայաստանը մի գեղեցիկ օր անպայման անկախ պետք է լինի։ Այնտեղ պետք է ծածանվի երագույնը եւ հնչի մեր հայրենիքը։ Տաղանդավոր ճարտարապետն ու հայրենասերը, վարչապետն ու ընտանիքի նվիրյալ հայրը, անկախության ջատագովն ու մեծ հայը աչքերը փակեց, գալիք սնունդներին փոխանցելով հետևյալ պատգամը։ Հոգիով սնանկներն են, որ կարող են դեր անկախության գաղափարը։ Հայաստանն անպայման անկախ պետք է լինի. Oh,